Բարև ձեզ։ Եթերում Կրկին MJN News-ն է եւ Կրկին ձեզ ենք ներկայացնում մոլորակի ամենաթեժ նորությունները։ Այսօր մեր եթերում Թրամփը մտադիր է կադրային փոփոխություններ անել։ Աշակերտը դատի է տվել Washington Post պարբերականին։ Եվրոպան հարգանքով է խոսում հայերի հետ։ Ալեն Սիմոնյանը չի հանդարտվում։ Զարուկյանի падգամավոր թիկնապահի գործը ուղարկել են դատարան։ Իսկ այժմ առավել հանգամանալից։ Ազդեցիկ իրավապաշտպան կազմակերպություններից մեկը Քաղաքացիական ազատությունների Ամերիկյան միությունը հայտարարել է, որ հայցը ներկայացրել Դոնալդ Թրամփի վարչակազմի դեմ, պահանջելով չեղարկել սահմանին արտակարգ դրություն մտցնելու ռեժիմը։ Թրամփը մինչ այդ արդեն մցրել էր արտակարգ դրության ռեժիմ ապահովելու համար Մեքսիկայի հետ սահմանին պատի կառուցման համար միջոցների տրամադրումը։ Թրամփը մտադիր է այդ նպատակի համար ծախսել 1.4 միլիարդ դոլար, դրանք վերաբաշխելով բյուջեի մյուս հոդվածներից՝ ներառյալ ռազմաշինության և թմրանյութերի դեմ պայքարի միջոցները։ Հայցադիմումում ասվում է, որ բյուջեի վերաբաշխումը խախտում է շատ օրենքներ և հիմնարար սահմանադրական սկզբունքներ, ներառյալ իշխանությունների բաժանման սկզբունքը։ Դոնալդ Թրամփը դեմոկրատ սենատոր Բերնի Սանդերսին, որն ավելի վաղ հայտարարել էր 2020 թվականին կայանալիք նախագահական ընտրություններին մասնակցելու մասին, հաջողություն է մաղթել։ Խենց Սանդերսը հենց նոր մրցապայքարի մեջ մտավ։ Նրան ամենայն բարիք եմ մաղթում, գրել է Թրամփը։ Հիշեցնենք, որ նախագահի պաշտոնում արդեն իրենց թեկնածությունն են դրել Կոնգրեսի ներկայացուցիչների պալատի անդամ Թուլսի Գաբբարդը Հավայի նահանգից, Նյու Ջերսի նահանգի սենատոր Քորի Բուքերը, Նյու Յորք նահանգի սենատոր Քիրստեն Ջիլեբրենդը, Մինեսոտա նահանգի սենատոր Էմի Կլոբշարը, Ինդիանա նահանգի Սաութ Բենդ քաղաքի քաղաքապետ Փիթ Բուտեջաջը, ինչպես նաև Տեքսաս նահանգի Սան Անտոնիո քաղաքի նախկին քաղաքապետ Ջուլիան Կաստրոն։ Նախագահական 59-րդ ընտրությունները կանցկացվեն 2020 թվականի նոյեմբերի 3-ին։ Դոնալդ Թրամփը փետրվարին հայտարարել է, որ չի շտապում կորեական թերակղզու միջուկազերծման հարցում։ Համապատասխան հայտարարությունը Միացյալ Նահանգների ղեկավարը լրագրողների առջև արել է Սպիտակ տանը։ Իդեպ Թրամփի և Հյուսիսային Կորեայի առաջնորդ Կիմ Չեն Ընի հանդիպման առավել հավանական վայրը հայտնի է։ Ինչպես նշվում է, հանդիպումը կայանալու է կենտրոնական Հանոյի կառավարական հյուրատանը։ Ավելի վաղ հաղորդվել էր, որ Կիմ Չեն Ընը կարող է այցելել Չինաստան Թրամփի հետ հանդիպումից հետո։ Նրանց հանդիպումը կկայանա փետրվարի 27-ից 28-ին վիետնամական Հանոյում։ Թրամփը ստորագրեց տիեզերական զորքերի ստեղծման հրամանագիրը։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը ստորագրել է հրահանգ, որով Պաշտպանության նախարարությունը կարգադրում է ստեղծել տիեզերական ուժեր որպես 6-րդ ռազմական ստորաբաժանում։ Տիեզերական քաղաքականության մասին հրահանգը Կոնգրեսին կարգադրում է պատրաստել ռազմաօդային ուժերի կազմում տիեզերական ուժեր ստեղծելու մասին օրենքի նախագիծ։ Ազգային տիեզերական խորհուրդը այս հրահանգը մշակել է Պենտագոնի, շտաբերի պետերի Միացյալ Հանձնաժողովի, ազգային հետախուզության տնօրենի գրասենյակի, ազգային անվտանգության խորհրդի, բյուջեի և կառավարման հարցերով վարչության Սպիտակ տան գործընկերների հետ։ Ստորագրված փաստաթղթում նշվում է, որ Ամերիկան պատմականորեն տիեզերական համակարգում միշտ առավելություն է ունեցել իր հակառակորդների նկատմամբ, սակայն հիմա այդ հակառակորդները ակտիվորեն մեծացնում են իրենց տիեզերական ներուժը։ Ամերիկան ադապտացրել է իր կազմակերպությունները, քաղաքականությունը, դոկտրինան և ներուժը ազգային անվտանգության ոլորտում, որպիսի զսպի հնարավոր ագրեսիան և պաշտպանի իր շահերը։ Տիեզերական ուժերի գործունեությունը կղեկավարի նախագահի կողմից նշանակվող և սենատի կողմից հաստատվող քաղաքացիական անձը։ Այսպիսով զինված ուժերի նոր տեսակը չի լինի լիովին ինքնուրույն, ինչպես ենթադրվում էր ավելի վաղ, առանձին նախարարություն չի ստեղծվի։ Տիեզերական ուժերը կունենան կարգավիճակ, ինչպիսին ծովային հետևակի կորպուսինն է, որը նույնպես զինված ուժերի առանձին տեսակ է և ունի շտաբի պետի կարգավիճակով սեփական հրամանատար, սակայն գտնվում է ռազմաօդային ուժերի նախարարության վերահսկողության ներքո։ Սպիտակ տան վարչակազմը գլոբալ քարոզարշավ է նախապատրաստում, որպիսի վերջ դնի համասարականության քրեականացմանն աշխարհում, հաղորդում է NBC News-ը։ Ինչպես նշվել է, վարչակազմի նախաձեռնությունը մասամբ ուղղված է Իրանի դեմ, որին
NBC-ն անվանում է Ամերիկայի աշխարհակաղակական հիմնական թշնամին Թրամփի օրոք։ Պաճառ կարող էր հանդիսանալ Իրանում կայացած ոչ ավանդական սեռական կողմնորոշում ունեցող երիտասարդի մահապատիժը։ Թեև նախաձեռնությունը եղել է Վաշինգտոնի կողմից, նա ամենայն հավանականությամբ համագործակցելու է ՄԱԿ-ի, Եվրամիության, ՀԱԿ-ի, ինչպես նաև այն երկրների հետ, որտեղ նույնասեռականների իրավունքները պաշտպանված են։ Արիզոնա նահանգի Grand Canyon արգելոցի թանգարանի նկուղային տարածքում ուրանի հանքանյութ պարունակող 5 բեռնարկղ կղ է հայտնաբերվել։ Ազգային պարքի այցելուները ճառագայթման էին ենթարկվում շուրջ 20 տարի։ Պարքի ղեկավարությունը և պաշտոնյաները թաքցնում էին թանգարանի նկուղում նման բեռնարկղերի առկայության մասին տեղեկությունը ճառագայթման ենթարկելով զբոսաշրջիկներին և աշխատակիցներին։ Նշվում է, որ 20 լիտր տարողությամբ 3 բեռնարկղ տեղակայված է եղել կենդանիների խրտվիլակների ցուցադրության մոտակայքում, որտեղ հաճախ այցելում են երեխաները։ Ճառագայթումը թույլատրելի սահմանը գերազանցել է 4000 անգամ երեխաների համար և 400 անգամ մեծահասակների։ Ճառագայթվելու համար անհրաժեշտ էր միայն 1 րոպե մոտ գտնվել պահեստին։ Բեռնարկղերը ներկա պահին ոչնչացվել են և թանգարանը աշխատում է սովորականի պես։ Թրամփը մտադիր է կադրային փոփոխություններ անել։ Դոնալդ Թրամփը մտադիր է Ջեֆրի Ռոզենին առաջադրել գլխավոր դատախազի առաջին տեղակալի արտարադատության փոխնախարարի պաշտոնում հայտնել է Սպիտակ տունը։ Հիմա Ռոզենը տրանսպորտի փոխնախարարն է։ Նախկինում նա եղել է խոշոր իրավաբանական ընկերություն Kirkland & Ellis-ի ավագ գործընկերը։ Նույն ֆիրմայում է աշխատել նաև ներկայիս գլխավոր դատախազ Ուիլյամ Բարը։ Հիմա Ռոզենի թեկնածությունը պետք է հաստատի Սենատը։ Ավելի վաղ հայտնի էր դարձել, որ գլխավոր դատախազի առաջին տեղակալի պաշտոնը զբաղեցնող Ռադ Ռազենստայնը նախատեսում է մարտի կեսին պաշտոնից հեռանալ։ Այսշաբաթ գլխավոր դատախազի պարտականությունների կատարումը ստանձնել էր կոնգրեսի կողմից հաստատված Ուիլյամ Բարը, որն այս պաշտոնը նախկինում զբաղեցրել է Ջորջ Բուշ ավագի նախագահության ժամանակ։ Ռադվամիջոցները նաև հայտնում են, թե նախագահը մտադիր է հեռացնել նաև ազգային հետախուզության տնօրեն Դենիել Քոցին։ The Washington Post-ի աղբյուրների խոսքով նախագահը քննարկում է Քոցին ազատելու հնարավորությունը։ Նշվում է, որ նրա հնարավոր ազատումը անհանգստացրել է Թրամփի վարչակազմից որոշ պաշտոնյաների։ Աղբյուրները պատմել են, որ ազգային հետախուզության ղեկավարը երբեք ամերիկյան առաջնորդի համար մտերիմ խորհրդական կամ վստահելի անձ չի եղել։ Թրամփը հիասթափված է նրա հրապարակային ելույթներից, որոնք խաթարում են պետության քաղաքական նպատակները, հատկապես Հյուսիսային Կորեայի զինաթափման հարցում առաջընթացի հասնելու գործում։ Նշվում է, որ երբ Քոցը Թրամփի հետ այցելում է հետախուզության ամենօրյա ճեպազրույցներին, նրան միշտ չի հաջողվում նախագահի ուշադրությունը սևեռել ինչ-որ երևույթների, ասել է նախկին պաշտոնյան։ Ոստիկանությունը հետաքննում է երակի սպանության դեպքը, որը տեղի ունեցել փակ պահպանվող բնակելի գոտում շքեղ մի առանձնատանը։ Լոս Անջելեսի հրշեջները 3 տղամարդկանց ձիերը հայտնաբերել են Porter Ranch-ի տներից մեկում, այն բանից հետո, երբ անհայտանցը զանգարել և տեղեկացրել է դեպքի մասին։ Ոստիկանության ներկայացուցիչ Alan Hamilton-ն հայտնել է, թե Ռենեսանս համայնքի փակ հատվածում կրակոցներ են հնչել։ Ըստ իրավապահների, ինչ-որ մեկը մտել է տուն և գնդակահարել տղամարդկանց։ 39-ամյա Gary Davidson-ին, ով վարձակալել էր առանձնատունը և 2 այցելուներին, 46-ամյա Benny Lopez-ին Anaheim-ից և 34-ամյա Jesus Lopez-ին Paris-ից։ Իրավապահները արգրավել են անվտանգության տեսախցիկների արձանագրությունները, ընդանում է հետաքննություն։ Սանտա Անայում Ջան Ուին օդանավակայանում աշխատակից է մահացել, երբ օդանավի 4 ոտնաչափ լայնությամբ անվադողը պայթել է։ Դեպքը տեղի ունեցել կեսգիշերին մոտ, թիվ 3 դարպասի մոտ, երբ 2 աշխատակիցներ փոխում էին անվադողը։ Օդանավակայանի ներկայացի փոխանցման պահանջով դեպքի վայր են ժամանել փրկարարները։ Նրանց սակայն չի հաջողվել փրկել աշխատակիցներից մեկի կյանքը։ Մյուս աշխատակիցը թեթև վնասվածքներ է ստացել և հրաժարվել է հոսպիտալացումից։ Orange County շերիֆի գրասենյակը հետաքննություն է սկսել պարզելու միջադեպի հանգամանքները։ Ինգլվուդում ոստիկանությունը ձերբակալել է 50-ամյա տղամարդուն, որը մեղադրվում է 1990 թվականին 11-ամյա
մի տղայի սպանության մեջ։ Ոստիկանության փոխանցման Փմոնայի բնակիչ Էդվարդ Թամասը ձերբակալվել է 1990 թվականի մայիսին Ուիլյամ Թիլթի առևանգման և սպանության կասկածանքով։ Կասկածյալին արդեն տեղափոխել են Ինգլվուդի բանդ։ 28 տարի առաջ մայիսի 24-ին Ուիլյամը Իմպերիալ Մայրուղու և Կրենշա Բուլվարի խաչմերուկում առևանգել էր, երբ դպրոցից տուն էր վերադառնում։ Նրա դին հայտնաբերվել էր նույն օրը Հաթորնում։ Թամասին հաջողվել է ձերբակալել միայն այսքան տարի անց։ Նրանք կալանավորել են առանց գրավի հնարավորության։ Ոստիկանությունը դիմել է հանրության օգնությանը դեպքի մասին լրացուցիչ ապացույցներ գտնելու հորդորով։ Աշակերտը դատի է տվել The Washington Post պարբերականին։ Կենտակի նահանգից աշակերտ Նիկոլաս Սանդմենը The Washington Post պարբերականի դեմ 250 միլիոն դոլարի հայց է ներկայացրել զրպարտող բնույթի հոդվածի հրապարակումից հետո, որում ասվում է, որ Սանդմենը իբր վեճ է սադրել Վաշինգտոնում բողոքի ցույցի մասնակիցներից մեկի հետ, նշված է փաստաբանական բյուրոյի կայքում հրապարակված հայտարարության մեջ, որը ներկայացնում է աշակերտի շահերը։ Միջադեպը տեղի է ունեցել հունվարի 18-ին աբորտների դեմ հանրահավաքի ժամանակ, որին մասնակցել են Սանդմենը և նրա համադասարանցիները։ Պարբերականում հրապարակված լուսանկարում Սանդմենը Ամերիկան կրկին մեծ դարձնեն գրառմամբ գլխարկով, որը կրում են նախագահ Դոնալդ Թրամփի կողմնակիցները դեմ առ դեմ կանգնած է երգող և դափ նվագող ամերիկացի հնդկացի Նեյթեն Ֆիլիպսի դեմ։ Լուսանկարի մակագրությունից հետևում է, որ հենց Սանդմենն է իրեն ագրեսիվ պահել Ֆիլիպսի նկատմամբ, այսպիսով ռասիստական վարքագիծ դրսևորելով։ Ֆիլիպսն հայտարարել է, որ Սանդմենը իր ընկերների հետ բղավել է «պատը կկառուցենք» խոսելով Մեքսիկայի սահմանին պատի մասին, որը Թրամփը նախատեսում է կառուցել։ Սանդմենը բոլոր մեղադրանքները հերքում է և հայտարարում, որ Ֆիլիպսը դիտավորյալ էր բարձրաձայն երգում իր կողքին երաժշտական գործիքը նվագում, իսկ Ֆիլիպսի պնդումները Սանդմենի և ընկերների կողմից կարգախոսներ բղավելու մասին հավաստի չեն և ոչ մի տեսագրության մեջ չեն լսվում։ Հայցում նշված է, որ պարբերական աշակերտին զրպարտել է Դոնալդ Թրամփի դեմ ուղված իրենց հայտի և հեշտ ապացուցելի քաղաքականության առաջմղման նպատակով։ Հայցի համաձայն հրապարակված լուսանկարի և համապատասխան մակագրության պատճառով Սանդմենը դարձել է թունավորման օբյեկտ։ Նիկոլսի վնասը լիարժեք փոխհատուցելու, ինչպես նաև The Washington Post-ին պատժելու և դաստալու համար, որը երբեք չի մոռանա, այս գործը պահանջում է վնասի փոխհատուցում 250 միլիոն դոլարի չափով, նշված է հայցում։ Կհանդիպենք գովազդային ընդմիջումից հետո և կծանոթանանք հայաստանյան և միջազգային նորություններին։ Աչքերի ստուգման և ակնոց պատվիրելու համար այցել է Գլենդելում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային և օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում ենք զերծված գներով։ Այս ամսվա ընթացքում աչքերի ստուգման արժեքը $50 է։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկիտ ստուգման սարքավորմամբ, որը միակն է Գլենդելում։ Այս սարքավորմամբ ձեր աչքերը ստուգելու դեպքում ակնոցը ձեր կբերեք սկսած $40-ից։ Մենք ընդունում ենք Medicare և տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ զեղչեր senior citizen-ների համար։ Եթե ցանկանում եք շատ կարճ ժամանակահատվածում վերականգնել ձեր կրեդիտը, բարձրացնել FICO score-ը, դիմեք արդեն տարիների փորձառու Trimax ընկերությանը, որը կօգնի ձեզ վերացնելու բոլոր բացասական երևույթները ձեր վարկային պատմությունից, այդ թվում bankruptcy, judgment, tax lien, student loan, medical collection and more. Կրեդիտից բացի կատարվում են նաև նոտարի և ապոստոլի ծառայություններ ու թարգմանություններ։
Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի եւ հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն եւ քաշի վերահսկում, մկանային եւ ընդհանուր ցավեր, սթրեսներ եւ վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք եւ ազատվեք ձեզ տանջող ցավերից 818 385 0916 հեռախոսահամարով։ Այս ժողովուրդը մարդկային արժանապատվության ամենաբարձր գնահատանքին է արժանի։ Այս մասին այսօր փետրվարի 20-ին համընդհանուր իրավունքների մրցանակաբաշխության արարողության ժամանակ ելույթում նշել է Հայաստանում Եվրամիության դեսպան Պյոտր Սվիտալսկին։ Դեսպանը շեշտեց, այժմ Եվրոպան Հայաստանում եւ հայերի հետ այլ կերպ է խոսում մարդու իրավունքների հարցով։ Սա մեծ փոփոխություն է եւ նախորդ տարի տեղի ունեցածի շնորհիվ է։ Հայ ժողովուրդը մարդկային արժանապատվության ամենաբարձր գնահատանքին է արժանի, սակայն դեսպանի խոսքով դեռ մարդու իրավունքներին առնչվող մի քանի հարցեր կան, որոնց ուղղությամբ պետք է աշխատել։ Մենք դեռևս խոսում ենք մարդու իրավունքների մասին եւ դեռ շատ հարցեր կան, որոնց մասին մենք դեռ պետք է խոսենք, թեկուզ այլ կերպով։ Ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանի կողմից ստեղծվել է աշխատանքային խումբ, որը հայտարարում է Արամ Խաչատրյանի երաժշտության հիման վրա օրհներգի տեքստի մրցույթ։ Նա նշել է, որ վերջին օրերին իրեն ամենաշատը հարվածել եւ քննադատել են դաշնակցության ներկայացուցիչները, որովհետեւ իրենց համար ներկայիս օրհներգը նաեւ կապ է իրենց կուսակցության եւ Հայաստանի միջեւ։ Որևիցե մեկին չի անհանգստացնում, որ երգի մեջ գրված երագույնը դա իտալական երագույնն է, որ նոր ներկի մեջ փոփոխություն են կարել թշվառ անտերը, որպիսի այն հնչի ավելի լավ։ Երաժշտական առումով Հայաստանի հետ կապ չունեցող երաժշտություն է, վերցված է Բլազոնովի բալետից։ Ալեն Սիմոնյանը փոխանցել է, որ մրցույթը կտևի 2 ամիս, որից հետո իր կողմից ստեղծված աշխատանքային խումբը կընտրի հաղթողին։ Ազգային ժողովի ԲՀԿ խմբակցության պատգամավոր Էդուարդ Բաբայանի Դոդի Էդոյի նկատմամբ հարուցված քրեական գործը ուղարկվել է դատարան։ Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանի անվտանգության ծառայության պետ Էդուարդ Բաբայանը ձերբակալվել էր անցած տարվա հուլիսի 3-ին, ապա 3 օր անց կալանավորվել։ Նա մեղադրվում է դիտավորությամբ առողջությանը ծանր վնաս պատճառելու մեջ։ Օգոստոսին դատարանը Էդուարդ Բաբայանին 20 միլիոն դրամ գրավի դիմաց ազատ արձակեց։ Դեկտեմբերի 9-ի արտահերթ խորհրդարանական ընտրություններում Բաբայանը ընտրվեց պատգամավոր Բարգավաճ Հայաստանից։ Նիկոլ Փաշինյանը հայաստանյան փոփոխությունների մասին։ Հայաստանում տեղի են ունենում ընտրություններ, որոնց պաշտոնական արդյունքները չեն վիճարկվում, և սա իսկապես շրջադարձային իրադարձություն է Հայաստանի համար։ Այս մասին այսօր փետրվարի 20-ին համընդհանուր իրավունքների մրցանակաբաշխության արարողության ժամանակ իր ելույթում նշել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նրա խոսքով փոփոխությունն այն է, որ Հայաստանում այլևս երբեք ընտրությունների արդյունքները չեն կեղծվելու, որովհետև այդ ընտրություններում, մասնավորապես թիմ ընտրություններում, արձանագրվում են ոչ միայն իշխանությունների համար ցանկալի, այլ ոչ ցանկալի արդյունքներ, բայց այս ոչ ցանկալիությունը պայմանականության տրամաբանության մեջ է, քանի որ մեր ցանկալի արդյունքը այն է, որ որոշումը կայացնում է Հայաստանի ժողովուրդը։ Սա իհարկե չի նշանակում, որ այս գլոբալ հարցի լուծումը բացառել է Հայաստանում մարդու իրավունքների խախտման դեպքերը, բայց ուզում եմ ասել, որ Հայաստանի Հանրապետությունում հաստատված է կառավարություն, որը ոչ թե մարդու իրավունքների խախտում թույլ տվող անձանց և շրջանակի դաշնակիցն ու հովանավորն է, այլ այն մարդկանց ու կառույցների, որոնք պայքարում են մարդու իրավունքների խախտման դեմ։ Սա մեզ համար անկյունակարային հարց է։ Մեզ համար մարդու իրավունքների ապահովման բանաձևը հավասար հնարավորություններ ստեղծելն է, բոլոր քաղաքացիների համար, ընդգծել է Փաշինյանը։ Տասնյակ հազարավոր մարդիկ են մասնակցել ամբողջ Ֆրանսիայում կազմակերպված ցույցերին
ողոքելով երկրում հրեայատացության ալիքի դեմ։ Ցուցարարները Փարիզի եւ մյուս քաղաքների փողոցներ են դուրս եկել բավական է կարկախոսով։ Նրանց են միացել ձախ եւ աչք կուսակցությունների քաղաքական գործիչներ, այդ թվում նախկին նախագահներ Ֆրանսուա Օլանդը եւ Նիկոլա Սարկոզին։ Ողոքի ակցիաները պաշտպանել են 50-ից ավելի քաղաքական կուսակցություններ, արմիություններ եւ ասոցիացիաներ։ Ցույցերի սկսվելուց մի քանի ժամ առաջ Ֆրանսիայում տապանաքարեր էին բացվել հրեական գերեզմանոցում։ Հետևարի 19-ին Ֆրանսիայի նախագահը այցելել է երկրի արևելքում գտնվող հրեական գերեզմանատուն, որտեղ գրեթե 100 տապանաքարեր էին բացվել նացիստական խորհրդանշաններով։ Թուրքիայի դատախազությունը ողոքի ցույցերի միջոցով 2013 թվականի կառավարությունը տապալելու փորձի մեղադրանք է ներկայացրել 16 մարտին։ Դատախազները բոլոր մեղադրյալների համար ծմա ազատազրկում են պահանջում։ Նրանց մեջ են բիզնեսմեն Օսման Կավալան, լրագրող Ջան Դունդարը, դերասան Մահմեդ Ալի Ալաբորան, ովքեր մասնակցել են ցույցերին։ Թուրքական կառավարությունը Կավալային մեղադրել է բողոքի ակցիաների ֆինանսավորման եւ կազմակերպման մեջ։ Նա ավելի քան 1 տարի է նախնական կալանքի տակ է։ Հիշեցնենք, որ Կավալան հայտնի է ազգային փոքրամասնությունների իրավունքի պաշտպանությամբ։ Նրան պատկանող տպարանում հրատարակվել են հայոց ցեղասպանությանը նվիրված բազմաթիվ գրքեր, իսկ Ջեզայիր կոչվող նրա ռեստորանում կազմակերպվել են նույն թեմայով քննարկումներ եւ հիշատակի միջոցառումներ։ Սաուդյան Արաբիային կարող էին միջուկային տեխնոլոգիաներ փոխանցել։ Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատի վերահսկողության կոմիտեն հատուկ զեկույց հրապարակեց, պնդելով, որ Սպիտակ տունը շրջանցելով ամերիկյան օրենսդրությամբ ամրագրված ընթացակարգերը փորձել է միջուկային տեխնոլոգիաներ փոխանցել Սաուդյան Արաբիային։ Կոնգրեսական հանձնաժողովի ղեկավար Էլայջա Քամինգսի պնդմամբ Սպիտակ տանը մոտ կանգնած միանգամից մի քանի աղբյուրներ հաստատել են, որ նախագահ Թրամփի ազգային անվտանգության գծով նախկին խորհրդական Մայքլ Ֆլինը, նրան նախկին օգնական, այժմ կոնգրեսի աշխատակազմը ներկայացնող Դերիք Հարվին և Թրամփի երթնակահության արարողության կազմակերպում զբաղվող հանձնաժողովի նախագահ Թամ Բարակը նոր նախագահի ընտրությունից անմիջապես հետո Վաշինգտոնում ակտիվ լոբիիստական գործունեություն էին ծավալել, նպատակ ունենալով հաստատել Սաուդյան Արաբիայի տարածքում ամերիկյան տեխնոլոգիաների վրա հիմնված միջուկային ռեակտորների կառուցման ծրագիրը։ Մի քանի միլիարդ դոլար արժեղությամբ այս գործարքի շահառուները միջուկային տեխնոլոգիաների եւ շինարարության ոլորտում աշխատող ամերիկյան խոշոր ընկերություններն էին, որոնց հետ վերոհիշյալ պաշտոնյաները ուղակի կապի մեջ են, նշում են կոնգրեսականները հրապարակված զեկույցում, մասնավորապես մանրամասնելով, որ Սաուդյան Արաբիայի այդ բանակցությունների մեկնարկին Մայքլ Ֆլինը նախ Թրամփի նախընտրական շտաբի, ապա իշխանության փոխանցմամբ զբաղվող հատուկ կոմիտեի անդամ էր, ինչը ըստ ամերիկացի օրենսդիրների շահերի ակնհայտ բախում էր։ Բացի այդ, ըստ Էլայջա Քամինգսի, սաուցիներին միջուկային տեխնոլոգիաներ փոխանցելու որոշումը պետք է պարտադիր կերպով հաստատվի կոնգրեսի կողմից, ինչից գործարքի ջատագովները ևս ակտիվորեն խուսափել են։ Կոնգրեսական կոմիտեի անդամների պնդմամբ 2016-ի վերջին եւ 2017-ի սկզբին մեկնարկած այս պրոցեսը այժմ էլ շարունակվում է, իսկ նախագահ Դոնալդ Թրամփը անմիջականորեն մասնակցում է Սաուդյան Արաբիային միջուկային տեխնոլոգիաներ փոխանցելուն ուղված գործողություններին։ Ամերիկայի առևտրային դաշնային հանձնաժողովը եւ Facebook սոցկայքի ղեկավարությունը բազմամիլիարդանոց ստուգանքի շուրջ բանակցություններ են վարում օգտատերերի գաղտնիությունը խախտելու վերաբերյալ սոցկայքի նկատմամբ հետաքննության հետ կապված։ Սոցցանցի նկատմամբ ստուգանքը կդառնա ամենամեծը, որ FTC-ն երբևէ պարտավորեցրել է վճարել տեխնոլոգիական ընկերություններին, սակայն տվյալ պահին կողմերը գանձման հստակ գումարի շուրջ չեն պայմանավորվել։ Նշվում է նաև, որ Facebook-ը նախնական անհանգստություն է հայտնել FTC-ի պահանջների հետ կապված։ Եթե բանակցությունները ընդհատվեն, դատական պարզաբանումները կարող են դատարանում լուրջ դիմակայության վերածվել։ Facebook-ը հաստատել է բանակցությունների փաստը և FTC-ին հրաժարվել է մեկնաբանություններից։ Միացյալ Նահանգներում յուրաքանչյուր 6-րդ չափահասը խելացի ժամացույց ունի։ Apple-ը, Samsung-ը և Fitbit-ը զբաղեցնում են շուկայի 88%-ը։
Խելացի ժամացույցների շուկան ի սկզբանե այդքան էլ չէր գոհացնում իր աճի տեմպերով, նույնիսկ Apple Watch-ը, որը այժմ շատ լավ վաճառվում է եւ անվիճելի առաջատարն է, ի սկզբանե հիասթափեցրել է նույնիսկ վերլուծաբաններին։ Սակայն այժմ խելացի ժամացույցները ընդհանուր առմամբ գերազանցել են վաճառքում։ MPT Group-ի վերլուծաբանները գնահատել են, որ անցյալ տարվա նոյեմբերի դրությամբ Ամերիկայում մեծահասակների 16%-ը խելացի ժամացույց ունի, այսինքն մոտավորապես յուրաքանչյուր 6-րդը։ Իսկ 18-ից 34 տարեկան տարիքային խմբում խելացի ժամացույց ունի արդեն 23%-ը։ Միացյալ Նահանգներում այդ սարքերի վաճառքը դրամական արտահայտությամբ աճել է 51%-ով, հասնելով գրեթե 5 միլիարդ դոլարի, իսկ քանակական աճը կազմել է 61%։ Ընդհանուր վաճառքի 88%-ը բաժին է ընկնում միայն 3 Apple, Samsung և Fitbit ընկերություններին։ Զնահյուսը ծածկել է դահուկորդներին։ Շվեյցարական Վալե կանտոնում Կրան Մոնտանա առողջարանում ձնահույսը ծածկել է դահուկորդներին։ Փրկարարներին առայժմ հաջողվել է ձյան տակից դուրս բերել 4 անձանց, նրանցից մեկի վիճակը ծայրահեղ ծանր է գնահատվում։ Ոստիկան Քրիստիան Վարոն ասում է, ձնահույսը Կրան Մոնտանայում փլուզվել է 3 ցերեկը, հաշվի առնելով, որ այն 840 մետր երկարություն ունի և 100 մետր լայնություն, ամիջապես աշխատել է ազդանշանային համակարգը։ Ձյան 400 մետրը անմիջականորեն ծածկել են դահուկային արահետը։ Ձյան ծածկույթի տակ դեռ 8 մարդ է մնում, որոնողափրկարարական աշխատանքները շարունակվում են։ Ներգրավել են նաև ուղղաթիռներ, վարժեցրած շներ։ Մենք ակտիվորեն շարունակում ենք որոնումները։ Ազանգը ստանալուց հետո ներգրավել ենք առնվազն 244 մարդու, ոստիկանների, փրկարարների, բժիշկների և զինվորականների, ասում է ոստիկանության ներկայացուցիչը։ Դատախազության աշխատակիցն էլ նշում է, հնարավոր է 2 տարբերակ. ձնահույսը կարող էին սադրել 1 կամ մի քանի դահուկորդներ, կամ էլ դա ինքնաբուխ ձնահույս է, որն առաջացել է եղանակային պայմանների պատճառով։ Մենք պարզում ենք բոլոր հանգամանքները։ Ձնահյուսին նախորդել է 1 շաբաթ տաք եղանակը, որի հետևանքով էլ ձյունը սկսել էր հալվել, բայց Շվեյցարիայի ձնահյուսների և ձյան հետազոտությունների ինստիտուտից նշել են, թե վտանգի աստիճանը տվյալ օրը եղել է նվազագույն շեմի վրա։ Մեր եթերաժամը սպառվեց, մենք ձեզ հետ կլինենք վաղը մեր սովորական ժամին։